Ուկրաինական զորքերը շարունակում են ռուսներից հետ վերցնել նոր տարածքներ։ Խարկովի գրեթե ամբողջ շրջանը վերադարձվել է ուկրաինական հսկողության տակ։ Սա 4 օրվա ընթացքում։ Ուկրաինան պատերազմի սկզբից ի վեր առաջին անգամ ունի զգալի հաջողություններ ռազմիդաշտում։ Ռուսները ընդունում են, որ Խարկովի մոտ բարդ կացության մեջ են, հայտարարում են, որ Դոնեցկի հատվածն ուժեղացնելու համար վերատեղաբաշխում են զորքը։ Այդ նպատակով 3 օրում իրականացվել է զորքերի տեղափոխում Դոնեցկի ժողովրդական հանրապետություն։ Իրականացվել են զորքերի իրական տեղաշարժերից հակառակորդին շեղող գործողություններ։ Ռուսաստանը հայտարարում է, որ ուկրաինական հակահարձակումը արկածախնդրություն է, եւ անցած 4 օրում Ուկրաինան տվել է 4000 զոհ, 8000 վիրավոր։ Զելենսկին էլ հայտարարում է, որ ռուսների հետ չի բանակցելու, քանի որ նրանք խոսում են վերջնագրով։ Կարծում եմ ձմեռը բեկումնային կլինի, ձմռանը կարող է տեղի ունենալ Ուկրաինայի արագ դեօկուպացում։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք որոշ հատվածներից փախչում։ Ավելի լավ զինված լինելու դեպքում ավելի շատ տարածք հետ կվերցնենք։ Ուկրաինացիների ոգևորությանը պատասխանել է Դմիտրի Մեդվեդևը ու ասել, որ Ռուսաստանի վերջնագրերը Զելենսկին մանկական խաղ են թվալու, որովհետև հետո լինելու է տոտալ կապիտուլացիայի պահանջ ռուսական պայմաններով։ Ассаламу алейкум, приветствуем всех. Это опять я. Գրկին ակտիվացել է Չեչնիայի առաջնորդը Ռամզան Կադիրովը հավաստիացրել է, որ Խարկովում նահանջը ժամանակավոր է եւ բոլոր քաղաքները հետ են վերցնելու։ Նա խոստացել է առաջիկայում հասնել նույնիսկ Օդեսա։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։